Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Դուրս կգանք ակցիայի։ 59 համարը Քասախցին պայքարել է ու մնում է։ Եվ 59 համարը մնում է։ Քասախցին պայքարել է ոչ կուլտուրական ձևով ու մնում է։ Տրանսպորտը ջարդել ու մնում է 59։ 150 դրամ վճարելով ես կարող եմ երթևեկել 30 կիլոմետր քաղաքի մի ծայրից մինչև մյուս ծայրը։ Ինչի պետք է Պռոշյան գյուղի բնակիչը։ 5 կիլոմետր։ Ընդամենը, չէ, ասենք Երևան քաղաքից 1.5 կիլոմետր է Պռոշյանը հեռու։ Լավ, այդ թողանք մի կողմ։ Մարշրուտի երկարությունը ըստ իրանց գրածի կազմում է մոտ 10 կիլոմետր։ Ինչի պետք է Պռոշյան գյուղի բնակիչը վճարի 250 դրամ։ Պատասխանեք իմ հարցին։ Ինչի համար։ Նրանից հետո նորից վճարի։ Եթե Երևան քաղաքի բնակիչը վճարում է 150 դրամ, երթևեկում է 30 կիլոմետր, իսկ Պռոշյանի բնակիչը 250 դրամ վճարելու դիմաց պետք է երթևեկի մոտ 10 կիլոմետր։ Նրանից հետո Ու չհասնի իր նպատակետին։ Այո, ասել, չհասնի։ Ինչի հասնել իր Վճարի, որ գնա հասնի իր նպատակին։ Ինչի համար։ Այո, այո։ Ոնց որ եղել է։ Ես խնդրում եմ իմ հարցի մասին մտածեք, մինչև մեր հանդիպումը։ Ուղղակի թող այս մասին մտածեին այս 30 տարվա ընթացքներում, ոչ թե որ հարմարավետ տրանսպորտը մենք էլ ստացանք, այս մասին այսօր որոշեց անելը։ Ինչ որ մենք եթե դրանից դժգոհ չենք, եթե չենք կարող է հանել, ինչի համար իր գիծը մտցնել, եթե մենք իսկապես 25 շատ ինչի համար եմ 125։ Պետությունը 75,000 աշխատավարձ է տալիս։ Թույլ տվեք նորմալ Ինտանից դուրս է գալիս ուսանող, ինտանից դուրս է գալիս մյուս աշխատողը։ Ինչով են գնալու և քանի տրանսպորտ ենք փոխելու։ Հաշվանդամ, երկու անձ տանից, երկու անձ, երկու կարգի հաշվանդամ է։ Իսկապես չէր կարելի Ամբողջ ոտքերս կոնստրուկցիայով հավաքած։ Մի օր չեկա տեսանից ճանապարհով են գնում։ Ռայոնը մի օր մտածեց իմ մասին։ Ես միլիոններ եմ դրել, որպեսզի կարողանամ քայլեմ։ Դեղի փող տվեց ինձ։ Այդ ռայոնը մտածեց, ես ոնց եմ ապրում։ Տարիներ շարունակ, երբ որ ես ապրել եմ, ոնց եմ ապրել։ Մենք գործ չունենք։ Մի օր թակել է իմ դուռը, ինչ գնով եմ աշխատել։ Դաժե ռայոնի տրանսպորտ չի մտնում։ Ռայոնը որտեղ է, ես ինչ գործ ունեմ ռայոնի հետ։ 20 կիլոմետր պետք է գնամ, երբ որ 1 կիլոմետր ու կեսից ես կարող եմ Երևան մտնել։ Ամեն հարցը պիտի գնա հասնի այնտեղ։ 20 կիլոմետր գնամ, որ ես իմ հարցերը լուծեմ, ոչ բժշկություն կա, ոչ ինչ-որ ղեկավարություն կա, որ քո անձին դիմես, քո անձը պաշտպանելու համար քեզ օգնական լինի։ Ոչ մեկ չկա։ Մենք ենք մեր տերը, մենք ենք մեր անձի տերը։ Այո, այո։ Մեր ընտանիքը մենք պետք է պահենք։ Ռայոնը չի բերում տալիս իմ երեխուն, որ ես կարողանամ պահեմ։ Պետք միանանք աջակցին, այսպես պահանջ դնենք։ Պետությունը թող մտածի այդ մասին։ 5 երեխա է դուրս գալիս մարդի տնից, գնում է դպրոց։ Ինչի տեր է։ Որտեղից տա այդքան տրանսպորտ։ Դպրոց գնում է նրա համար, որովհետև սովխոզի դպրոցը ծանրաբեռնված է, թող չմտածեն, թե հաճույքի համար են երեխաները։ Հələ Անո կանչի ստեղ, Անո կանչի ստեղ, բեր ստեղ Անո, արի ստեղ, արի ստեղ, արի ստեղ, երկրորդ կարգի հաշվանդամ, էստեղ նայեք, ձեռքը, ամբողջ որովայնը բացված է, ընտանիք չունի, եղբայր չունի, որ պահեն օգնեն, պիտի աշխատի, որ ապրի, ինչով է ապրում, այդ ռայոնը մի օր բերել է, տվել է, այդքան վիրահատություններ արվել է։ Մահամերձ մի ամիս պայքար ենք տվել հանրապետականում, ռայզալ դրամ տվել է, որ այս մարդին մի հատ դեղ առնեն։ Ռայոնն ուր էր։ Միլիոններով պարտք է վրան դրված։ Ինչով աշխատի փակի այդ պարտքը։ Աշխատածը տա տրանսպորտին, 250 դրամ տրանսպորտին։ Աշխատածը տա դրան։ Այո, այո։ Մարդը երեք տրանսպորտը փոխել։ Իմ աղջիկը հասնում է Էրեբունի։ Իմ աղջիկը հասնում է Էրեբունի, երեք տրանսպորտ։ Երեք տրանսպորտը ոնց։ Ես այսօր այդ կտրոնը առել եմ, ինձ ձեռ էր տալիս այտենց գնամ։ Հիմա այդ կտրոններն էլ են հանում։ Հիմա ես ինչ անեմ, այդ քարտը առել եմ, իմ երեխին ոնց գնա։ Հետ վճարելը ինձ պետք չի, բայց կարողանում եմ գնալ երեխես, երկու տրանսպորտով։ Մեր ավելի կոշտ գործողություններ կձեռնարկենք։ Այս պահին մինչև չեք կարող։ Այ ջան, սա հիմա ամենաճիշտ որոշումը եկեք մենք հիմա բան չենք արածում։ Ես ինչ եմ գնում աշխատեմ։ Մի հատ պայմանավորվենք, հավաքենք Սևակի սենյակը, 20 հոգանոց մեր խումբը։ Իսկ եթե այսօր մեր Ջուրա։ Լսի, լսի, մարդ լսի, էսի, չէ, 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 էսի տրանսպորտի լսի, էս եմ ասում, ցավը տանեմ, ես քեզ համար դուրս, բայց նրանք ես 100, ոչ թե 100, այլ 1000 Բանը, լյուբոյ գեղի տրանսպորտ գնում անտեղ։ Հիմա իրան Ապարանի սարիտակի գեղանց են, գալիս ասում են կնդեմ, որ ընդեղ Պետը իմ դերից է, զանգել է։ 1.5 կիլոմետր ապրող մարդը բնակիչը, այսօր ասում են մեռեք, մի ապրեք։ Մինչև ժամը 7 էլ մեռյալ դրություն պետք է լինի։ Ինչ ժամը 7:30, մինչև 7:30 դաժե մանկապարտեզն աշխատում է։